نایه گرومید تی یسم گرومیم هرزاتین نیکسل چکیدم ارچو کس یرپم یرپم دسنلو زمیر و امار اشون و گرون Իսկուրետ արվա մեր եղանակը, այն հինգերորդը։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։ Դու նկատել ես, Ձմեր ժամանակ անհնարին է անցնել անտարյային ծանոթ տեղով, որով անցել ես ամռան օրերին, քանի որ ցրտից սաստիկ կուչ գալով ու ձյամբերան տակ ճկվելով խղճուկ, ոստու ճյուղերը փակում են ճամփատ, իսկ մթնշաղին կամ աղջամուղջին ճանկրում են դեմքդ, աչքից սպառնում։ Ես քայլում էի աղջամուղջի մեջ ու քայլում էի նաև մտածիր։ Մտածիր արդյոք, մտամփոփ արդյոք, միթե նույնը չէ։ Ես հասկացա, որ երբ հուզված ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ձեռքերը, երբ անվստահ ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ոտքերը, իսկ երբ են մարդիկ թաքցնում դեմքը, գուցե ամոթից, ես չեմ ամաչում իմ սիրո համար, Գուցե կարոտից, ես ուզում եմ քեզ տեսնել բաց աչքով, գուցե ճանկրտող ճյուղերից այս չար, գուցե այս ցրտից, որ ճկում է ինձ և ստիպում է կուչ գալ խեղճորեն, կուչ գալ եմ ուզում քո թևերի տակ, Նա է ավարտում, թե ես նրա տեղ, ինքս էլ չգիտեմ։ Իմ այս հարցերին մի պատասխանիր, բայց պատասխանիր լոգի մեկ հարցին։ Գարունը անցավ, ես քեզ չտեսա։ Ամառը անցավ, ես քեզ չտեսա, աշուն անցավ, չտեսա ես քեզ, ձմեռն էլ կանցնի, չեմ տեսնի ես քեզ, իսկ ուր է տարվա, Մեր եղանակը, այն հինգերորդը, միթե չի գալու։